մարդը մտնում առիթ տանում, նույնիսկ չէ։ Գնայք, ես կարծես բառերը փակ են։ Ապրի ձեր մեքենան։ Ապրի, ապրի։ Եկ, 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 եկ։ Այս սպիտակը բայց շատ բան է փոխելով։ Գաղուռ լինի աղջի։ Ուժեղ անձրև է, ու նմանատիպ ուժեղ քամի է, տեսեք այնտեղ են ծառերի վրա, ու ես ասի, Հայաստան ուրեմն երկու օր առաջ, ես էդ էլ ասեմ, Թայվանի ուժերը արդեն Կասպից ծովից ու այդ Պակիստանից ու Հնդկաստանից տեղաշարժվում են դեպի Եվրոպա։ Դրանք կգնան արդեն Հայաստանով, արդեն ես այնտեղ, ինչպես դուք գիտեք, 7 օր պաշտպանվածություն եմ տվել, Հայաստանի 7 օրը լրացավ 21-ին ապրելի, հիմի նրանք արդեն որ Հայաստան ասում են, նրանք պաշտպանիչ ուժեր չեն լինել, նրանք լինելու են ավերիչ ուժեր։ Ուշադիր եղեք այս քանի օրվա մեջ, ուրեմն դրանք անցնելու են, գնալու են հասնեն Եվրոպա, որտեղ Եվրոպային մտնելու անծանոթ ավերիչ ուժեր, նրանք գնում են դրանց հետ հատվելու համար, պաշտպանելու համար Եվրոպան։ Դուք այնտեղ արդեն չգիտեմ որ պետությունների վրա այդ նրանց հանդիպումը կլինի, տվյալ տարածքներում Եվրոպայում ուժեղ ջրհեղեղներ, ուժեղ փոթորիկներ հնարավոր է եւ ձնաբքեր լինեն։ Այդ խոսքը դրանք նրանք գնում են հաճարելով իրանց օրը անցկացնել։ Հայաստանում էլ է, ես Թայվան ուժերը ոչ թե մինակ բանում, ամբողջ Հայաստանով նրանք պետք է Կովկասով ու մնացած տարածքներով նրանք պետք է շարժվեն ու անձրևներ են լինելու, եղանակների ցրտումներ կլինի, որը նրանց շարժման ժամանակ դուք ինչպես գիտեք, տեղի են ունենում ուժեղ հեղեղատիպ անձրևներ, ջրհեղեղներ, փոթորիկներ, նույնիսկ երկրաշարժեր։ Դրանք այդ ուժերն նայած նրանց շարժման արագությունից, ինչքան արագ են շարժվում, այնքան աղետները ավելի շատ, ինչքան դանդաղ են, ավելի քիչ կլինեն։ Երկրաշարժեր պետք է լինի, մերը արդեն Հայաստանն էլ, եթե Թայվան ուժերը, եթե ինչքան ժամանակում կանցնեն։ Եթե շատ դանդաղ անցան, ուրեմն երկրաշարժ կլինի, եթե տվյալ տարածքում, եթե արագ անցնեն, այդ փոքր ժամանակահատվածում չեն հասցնի երկրաշարժ առաջացնել։ Ես նշել էի